10 րոպե քեզ մտահոգող խնդիրը բարձրաձայնելու եւ դրա լուծման տարբերակն առաջարկելու համար։ 7 մարզերի ավելի քան 200 երիտասարդներ Երևանում են խոսելու հավասարության, ընտանեկան բռնության եւ երիտասարդների ակտիվության մասին։ Կարծում ենք, որ սա երիտասարդների եւ հատկապես առավել խոսելի երիտասարդների համար շատ լավ հարթակ է իրենց ինքնահաստատվելու եւ այս կյանքում իրենց տեղը գտնելու համար։ Լամփ միջոցառումն անցկացնում է World Vision Հայաստանը։ Նպատակն է ակտիվացնել տարբեր մարզերի երեխաների միջև շփումը, ստեղծել արդյունավետ կապեր եւ միասին նոր եւ կրեատիվ գաղափարներ իրականացնել։ Սա 5-րդ Լամփ միջոցառումն է։ Նրանք ուզում են երիտասարդության մոտ փոխենք իրենց մտածելակերպը, նրանց ավելի ակտիվ դարձնենք։ Ստեփանավանից 4-ով են Երևան եկել, թեման ընտրելիս Արագ են կողմնորոշվել։ Պատմում են, Ստեփանավանում իրենց հասակակիցները ակտիվ չեն հասարակական տարբեր խնդիրներ բարձրաձայնելիս։ Հենց դրա մասին էլ այսօր կխոսեն։ Կարելի է ասել, քաղաքի եւ գյուղի միջև չկան այնպիսի կապեր, որ երիտասարդները կարողանան մեծ մասամբ հաճախել քաղաքային շրջան եւ իրենց ազատ ժամանակը անցկացնել ըստ արժանապատվույն։ Լինել ավելի համարձակ, սա բանախոսների հիմնական թեման է։ Ալավերդից եկած պատանիները իրենց հասակակիցներին կոչ են անում լինել կրեատիվ։ Պատասխանատու պայից առաջ պատկերացրեք ամենավատ սցենարը, որով այն կարող է ընթանալ։ Կհամոզվեք, որ նույնիսկ ամենաանհաջող դեպքում սարսափելի ոչինչ տեղի չի ունենա։ Երկու ժամ պատանի բանախոսները ներկայացրին տարբեր թեմաներ, մյուսները լսեցին, գրի առան ու գույներով արտահայտեցին իրենց վերաբերմունքը, մոտիվացված են։ Իտալի Գրիգորյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։